Հայաստանի լոգի մեծահասակների առաջնությունից վերադարձած պատանիու դերաս լողորդները վերսկսել են մարզումային գործընթացը։ Գյումրու ջրային մարզաձևերի մանկապատարեկան մարզադպրոցի ուսմասվար Հովհաննես Մելքոնյանը մրցանակների բացակայությունը բացատրում է տարիքային ու փորձի տարբերությամբ։ Մեր արդյունքների վատ լինելու պատճառը հիմնականում մեր սերնդափոխությունն էր, մեր պատանի լողորդները եւ տեղահասները մրցում էին տարիքով իրենցից մեծ, ավելի որակով լողորդների հետ։ Արդյունքներից գոհենք, չպերած մեդալներից դժգոհ։ Գյումրու լոգի ավակականի ավակմարզի Չարանտ Մխիթարյան նորինաչափ է համարում համեստ ցուցանիշները։ Սերնդափոխության գործընթացը բացասական առումով է զգացնել տվել, քանի որ միանգամից 7 փորձառու մարզիկ մարզուի Հայաստանի չեմպիոններ ու մրցանակակիրներ հրաժեշտ են տվել մեծ սպորտին։ Նրանք են Հասմիկ Հակոբյանը, Անի Ավետիսյանը, Օվսաննա Պապիկյանը, Արմենուի Արաքելյանը, Սետա Սահակյանը, Վաղարշակ Մուրադյանն ու Գարիկ Պետրոսյանը, որոնք այլևս չեն մարզվում, իսկ մարզօջախի առաջատար Սանկարեն Երանոսյանը զինծառայության մեջ է։ Հիմնական պատճառը այն էր, որ մեր առաջատար մարզիկները վերջացրեցին իրենց լողի կարիերան մոտ 7 հոգի, որոնք հիմնական կորիզն էին կազմում դպրոցի, դե տարբեր պատճառներով, մեկը պարապմունքների, յան ծաբագայի մասին մտածում երեխաները, որ սկսեք նորից էլի փոքր սերունդը մեծացնել, կամաց-կամաց կան, շատ լավ երեխաներ կան, որոնք, բայց ժամանակ է պահանջում։ Ներկայում երեխաների ֆիզիկական պատրաստականության բարձրացման մարզումային փուլն է մեկտարկել եւ առաջին պլան է մղվել դիմացկանության համալիր վարժությունների ծրագիրը։ Ներկապահին գնում է դիմացկանություն զարգացնող վարժությունները, մրցումային փուլը գնում է դիմացկանություն զարգացնող վարժությունների վրա։ Աշխատում ենք զարգացնել երեխաների դիմացկանությունը ուժային վարժություններով։ Հուլիսի վերջում կայանալու է ուրախ դելֆին ուրախ դելֆին մրցումները Վանաձորում։ Մեր տարիքային երեխաների տարիքները համապատասխանում են մրցումների տարիքային փուլին։ Կաշխատենք այս մրցումներում լավ հանդես գալ, ուրախացնել մեր երեխաներին, մեր ծնողներին, մեր նվաճումներով։ Հունիսին Վանաձորում անցկացվելու է ուրախ դելֆին ավանդական բացառաշնությունը, որին մասնակցելու են նաև գյումրեցի պատանի ու դերաս լողորդները։ Իսկ մինչ այդ վանաձորյան պատվիրակությունը կայցելի Գյումրի համատեղ մարզումների նպատակով։ Պատանեկան առաջնությունը Հայաստանի կայանալու է Ղարաբաղում այս տարի հոկտեմբերի մեջ։ Մասնակցելու ենք նորից նույն թիմով, ինչ մասնակցել ենք մեծահասակների առաջնությանը։ Այս մրցումներում հույս ունենք մեդալներ նվաճելու։ Երեխաների պատրաստականությունը հասցնենք բարձր մակարդակի, կաշխատենք լավ հանդես գալ։ Կարևորը երեխաներին տրամադրելն է, նրանց հոգեբանորեն նախապատրաստելը մեծ մրցումներին, վստահեցնում են մարզադպրոցի մասնագետները։ Սամվել Աղանյան, Կարապետ Արաքելյան, Օրագիծ։